hervorragende Ehrenzeit ist der Bus. Der Ding stabil und menschlich als Kaffee an der Ehrenzeit ist kein Wissen. Also dann hat er noch ruhig die Masse der Ballin wieder mit dem Kern von der Masse. Und zum Beispiel ist das Katarot, wo er ist der Masse Mature, bald mal mit Gott, auch bei der erste Nähe, da steht nicht alles mehr mit dem Kern. Nur da er sehnt ihm als Verwaltung, die Masse der Ballin wieder Bus, heißt Babidjan. Ballin ihre Gott ist nicht. Մեր կայացնեն ձեր կենսագրության բժշկական հատվածը։ 2008 թվականին ավարտել է Երևանի պետական բժշկական համալսարանը։ 2011 թվականին օրդինատուրան դիվանագիտության վիրաբույժի որակավորումը։ Այս տարվա հունվարից աշխատում է Ստեփանակերտի կենտրոնական հիմնարար հոսպիտալում որպես վիրաբուժական բաժանմունքի ավագ օրդինատոր։ Բժիշկ, դիմացնոտային վիրաբուժությունն իրոք մի զարմանալիաշ աշխարհ է հանրապետ ինձ համար, ոչ մասնագետից համար, իմ վիրաբուժական մեթոդների լայն ցանկով ընդգրկում է դեմքի պարանոցի հատվածը։ Խնդրում եմ դուք հեռուստադիտողին ներկայացնեք ձեր ոլորտի գործունեությունը։ Դիմացնոտային վիրաբուժությունը վիրաբուժության անկյունը, որը որ զբաղվում է դեմքի պարանոցի դերամիջոցի տարբեր հիվանդությունների ապահովման և ուսման, տրավմաների բնածին արատների վերացման, պատրաստիկ վերահատություններով, դիմացնոտային վիրաբուժության մի մասը կազմում են վիրաբուժական սահմանափակումը, որը զբաղվում է կոնկրետ դերամիջոցների անվտանգությունների վերացման, տարբեր հարաբերությունների վերացման։ Այսինքն ես համենայնդեպս լինելով այդ ոլորտում քիչ թե շատ գիտակ, բոլոր ինձ համար պարզ դարձավ, որ սա սովորական բժիշկ տրավմատոլոգի է, քանի որ շատ են շփոթում մտածելով, որ դիմացնոտային վիրաբույժը միայն փոքր նմաններ գործածություն ունի։ Ես հասկացա, որ ձեր թվարկածիքը ես ստեղծել եմ, հասկացա, որ բազմաբնույթ է, բազմապրոֆիլ ու շատ հետաքրքիր։ Դուք ելեք ձեր գործի հետաքրքրությունը զգալով ընդդեմ։ Իհարկե, ընտրել եմ ինչպես հետաքրքրությունը զգալով, այնպես էլ ծնողներս ճշտում են, հայրս նույնպես դիմացնոտային վիրաբույժ և մանկուց անընդհատ առնչվել են բժշկության հետ, հատկապես այդ ոլորտի հետ, ու դա նպաստեց, որ ընտրեն մասնագիտությունը հատկապես դիմացնոտային։ Ուրեմն ասենք, որ դիմացնոտային վիրաբույժների ոսով առավել հետաքրքրված են կանանց, ինչու, որովհետև վիրաբուժական միջամտությունների լայն ցանկա, որ հետաքրքրենք կանանց։ Բոլոր ժամանակներում էլ կանայք շատ ցանոթ են վերաբերվել իրենց դեմքի այս կամ այն փոքր թերությանը և դրան վերաբերյալ համար մեծ ջանքեր են ցուցադրում, այս օրերին այսպիսին է։ Խնդրում եմ ներկայացնել ձեր գործի կանանց հետաքրքրված հատվածը։ Ինչ թվում է, որ կանանց հատկապես հետաքրքրի վիրաբուժության ավելի կոսմետոլոգիական մասը, այսինքն դա տարբեր ընկերների վերացումը, դեմքի պլաստիկ տարբեր վիրահատություններ, մաշկի ձգումը, քիչ պլաստիկ վիրահատություններ, ուղեղի պլաստիկ վիրահատություններ, ժամանակակից մասը, այսինքն մինչև ընկերների կոտեքս կոշվածը, ինչպես հաճախ հատկապես ներկայացնում։ Իսկ որպես մասնակետ դուք ինչ տեսակետ ունեք, ճիշտ է ընկնել ժամանակակից պահանջների հետևից ու բնականոն ընթացքը խաթարել, թե համակերպվել այդ կամ այն հարցին։ Իհարկե դա ավելի անհատական հարց է, դա այն հարցն է, որ ամեն մեկը ինքն է գրում, այլ մեջ պետք է գտնի դրապաստանը, պետք է փոխել դրանքի հասկան կամ հարցը կամ դրապարություն, կամ պետք է վերացնել հասկանը։ Իհարկե գեղեցիկ մնալ և թարմ մնալը իսկ բոլոր դեպքերում։ Ուսուցիչները ևս հարցեր ունեն ձեզ նված ու տարբեր տարիքի կանայք են ձեզ հարցեր ունեն, լսենք առաջին։ Ցանկացած կնոջ համար կնջիրները ցավոտ խնդիր է, որ տարիքում պայքարել դրանց դեմ և ինչպես։ Իհարկե կնջիրների դեմ պայքարել պետք է ինչպես բան է, այսինքն պետք է պայքարել, որպեսզի կնջիրները չառաջանան, այսինքն ժամանակակից կոսմետիկ միջոցների չառաջանումը,
արևայրուկը հազարդարվեցեցյալը որևորներից կամ սոլյարիների հայցելությունները, որոնք որբերում են մաշտորական պոպոտությունների, որոնը պաստում են նաև հետագայան ընչերների ընչացման, պետք է պայքարել իսկիս պանեստական, եթե ընչերները արդում և առաջացել են, կա պայքարելու պանվես թեր իսկես իրաբուժական ընչերի մեծ պրոցեդուրաներ, որոնք որ ավելի երկարաժամկետ են պահում արդիկները, այնպես էլ նաև ինվազիվ տեխնիկոլոգիական մեթոդներ, որոնք որ ավելի արագ են հեշտ, սակայն դրանց տեղեկությունը ավելի կարճ են։ Իրաբուժական մասով դա, ինչպես ասեցի, դա դեմքի մաշկին թքումն է, տարբեր հատվածների ճակատի կամ ուշերի կամ կզարկի պարանոցի մաշկին թքումն է, որով իրաբուժական ավելի մեծ գործողություն է, և դա ժամանակակից մեթոդներ, դա բոտեքսը կամ այլ պրիպարատներ, որոնք որ ներարկելով ենթամաշկային կամ մաշկային շրջաններում բերում են ընկերների հարթեցնումը։ Դա բոտեքսը կամ հիալուրենակությունը, որը որ անվնաս մեթոդներ են, որոնք որոգանիսին ժամանակի որ մասնակիցների մոտ չկա այդ տեսակետը, որ դրան ժամանակած ժամանակպետք է թարմացվի ճիշտ։ Այո, իհարկե ճիշտ է, քանի որ ամիսների ընթացքում հիմնականում կարողանում արդյունքները ունենում են 6 ամիս, 6 ամսան ընթացքում օրգանիզմները ընթացքում և անհրաժեշտությունը ստեղծում են նորից նորից մեղակում ստանալու։ Ուրեմն այն որ ծիրոց ավագին են տանում, ես ձեզին ստեղ ունի մեկ փոթերքոսով, Ես են ոչ մասնակից իրավիտ վերապահելից հեռուստատուտողին խորուստան, որ ոչ կտրոտ մաշտում համար նույնիս մանումին ու տելիսում է դարդում։ Եթե չար մաշտու դեմքին, ընտրները ավելի շատ լավ, դենքին հիս նորագոյացություններ իր մեզներ հիմնականում առաջանում են միջին տարիքից հետո։ Սա երս կանած մտաղոքով խմթիր է։ Հացնողը միջին տարիք է, կին է, լսենք հարցը։ Դեմքի վրա խալերը, գործնուկները եւ այլ գոյացությունները հեռացնելն է ճիշտ, թե կա խոսք, որ դրանք ձեռք տալ չի կարելի։ Ես խալերի տեսակները բազմակիցի են, ինչպես ամբողջ մարմնի անտեսել դեմքի և պարանոցի շրջանում, կտան բազմակից խալեր, ենենք սովոր են ցանկացած նորագույացության, անվանել խալ, կարինի հայրիրուսային պատիրոմաներ, կամ տարբեր գրաչներ, պիգմենտներ, մենք բոլորին սովոր ենք անվանել խալեր, մոտեցումը տարբեր է, կարծես թե ինչ դիմքի, ինչ տեսակի խալեր, ամեն դեպքում հեռացման և հարցը պետք է դնի կամ չհեռացման հարցը պետք է դնի մասնագետը, կոնկրետ մասնագետը դնի դաղոնքով է, կամ եթե դեմքի վրա է նաև ինչ է դնացում կամ դիրաբույժը, ովով կարող է ավտորոշվել խալը և ինչ են ներկայացնում, որովհետև կարող են լինել նաև խալերի տեսակներ, որոնք ժամանակի ընթացքում դնելով բնույթով բարձրորակ ժամանակի ընթացքում կարող են ձևափոխվել և դա լուրջ վտանգ ներկայացնել ճանկին, որոնք սովորականում չես կարող տարբերել սովորական խալից։ Խալի տեսակը որոշելուց հետո կարելի է դնել հարցը հեռացնել, թե ժամանակակից նոր ավելի մեթոդներով կամ լազերային հեռացումներ կամ կամ կրիո դեստրուկցիաներ նորագոյացությունների ամեն դեպքում պետք է որոշումը կայացնի կոնկրետ մասնագետը։ Այսինքն վերջնությունն այսօր դեմ է այն հնուց է կործանջատիպին, որ ձեր չտաք, բայց համենայնդեպս հեռուստադիտողին հորդորենք, որ ինքնուրույն տանը ոչ մի
մեթոդ իրարել այդ քարերի ու մեթոդի ու գոյացումների դեպք։ Ես գիտեմ, որ իսկույն ցույց տալով եմ փորձում պայքարել ամենայն դեպս չանել։ Այո, ամեն դեպքում տանը ձեր տալ պալին փորձել հեռացնել կամ տարբեր տիպներով երկրով փորձել այլևս սխալ է։ Այսպես կարող է դա ընդառնալի հետևանքներ առաջացնել հատկապես երբ հարցերում է դեմքի կամ պարանոցի շրջանում, որտեղ որ արդեն իսկ առաջացած էֆեկտների վերացումը կլինի կրկնակի եվրոպյան քանդակ։ Այսպես առաջացած էֆեկտները կամ քիչները բերում են փոքրիկ պիանտանի հետաքրքրությունների որոնք Իմացնոտային վիրաբուժության պլաստիկ բալերինը աչքած հետաքրքիր է։ Քիթ ական ծնոտ այդ պատմասներին նականան դրկում, հայկական միջավայրում այսօր տարածում ունի պլաստիկ պլաստիկ իրադարձությունը, եթե անգամ դա վնասվածքի կամ այդ խնդրի հետևանք չէ։ Երիտասարդներն այսօր փորձում են կոտրել հայկական քիթ հասկացությունը ամենքեր պայքարելով գրավել։ Դուք ինչ տեսակետ ունեք, ուսումնասիրիչ եք, պատասխանելը լսենք հեռուստադիտողի հարցին, երիտասարդ աղջիկին։ Ճիշտ է արդյոք, որ հիմա երիտասարդ աղջիկները քթի վիրահատություն են անում անգամ սիրունացնելու համար, վտանգավոր է արդյոք թե ոչ։ Մեր ձեռնիչավայրում առավել տարածված պլաստիկ վիրահատություններից մեկը հենց քթի պլաստիկ վիրահատությունը, սակայն լինում են դեպքեր, երբ մի քանի անգամ վիրահատված աղջիկները ցանկանում են քթի ձևը փոխել իրենց ունիրների արտաքին տեսքը վերցնելով, այսինքն կան դերասաններ բերում են նկարները և ստիպում են որպեսի պարահացնքերին ինպես ինչպես պոլոգիկերին մեջ է պարձված։ Ինձ հավոք հեռարտությունները առավել հաճախ են սկիտի պարձությանը իրահատության հետ կարպած են դինում, ինչի որևէտով իրահատության տեսակը ինպիսին է, որ ավելի անկանխատեսելի է արդյունքը իրավելություն մյուս իրահատությունների մյուս պարձիկ իրահատությունների ես կերպում շատ անկանխատեսելի է, որևէտով մենք մանրահաճախների, մանրահաճախների հետ որոնքը իրահատական շրջանում կարող են դեֆորմացվել, ձևափոխվել և շեղել ձևափոխվել արդյունքը։ Ինչ տեսքը փոխել է իհարկե ներումով բարդություն չի ներկայացնում, բայց շատ հաճախ օրինակ երբ որ պացիենտների գումար մասնակցի կողմից կարող է հայտնվել ինտիպի շեղումով, որոնքով ինձ պացիենտը ինքը կարող է տեղում չլինել, ասենք ունելով ինտերնետից կարող ենք արտադրել երկուսինի նշանակապատի կերպարություն, որը որ առաջացնում ֆունկցիոնալ ֆայլերում, այսինքն դրվարաշրջություն, որը որ կարող է բերել հետևաբար իրեն բարդությունները, այդ դեպքում արդեն իրահատությունը ինչ-որ չափով լինում է անհրաժեշտություն, որովհետև նշանակապատի ուղումը նույնպես պլաստիկ իրահատության ինչ-որ մի մաս է դառնում, կամ որ պատկերում նշանակապատի պլաստիկ ուղում, բայց շատ հաճախ իրահատությունները համատեղ են արվում, այսինքն հարթակին քթի դեֆորմացիան մոլելու հետ մեկտեղ համապատկվում է նշանակապատի քթի պատկերում, իհարկե ժամանակակից դիմացնոտային վիրավիճակ ակտիվ մաս է այսօր համապատասխանությունը վերաբերելու ժամանակակից և միակ ցիվիլ մեթոդներից է, այսինքն փորձում են վերականգնել բարձրակայող ատամը առանց վնասելու շրջակա ատամներով իսկացնելը։ Իհարկե ինքնապարտեզը նույնպես իրեն բարդությունները, այսինքն նշանակել, որ պատկերը կարող է դնել իմպլանտացիայի նայելով իր ընտանիքին կամ դրանք որոշ չստացվեցին, այլ մեկ անհրաժեշտություն է լինում ծնողների որակական և քանակական ստուգումների, այսինքն պատարում են 3D տոմոգրաֆաներ, կոմպյուտերային տոմոգրաֆաներ, որտեղ որ չափում է ծնողը, որից հետո մտնում է հարցի պաթոլոգիայից։
բայց ամեն դեպքում միակ ծիվի մեթոդը, որը կարելի է համակարգչում վերականգնել, առանց կոպի ծնասկին մի փոքր ճաշապարը հիվանդի գործակալություն, բայց իմ համոզմունքն է, որ հետագայում ապահովում է լավ ընթերցում, այսինքն դու ունենում ես առողջ ծնվելու հնարավորություն։ Այո, ժամանակակից իրականության մեջ իմպլանտոլոգիային տրվում է միակ ակցեսական կողմը իրենքին, այսինքն հասել իմպլանտոլոգիայի բացասական կողմերից կարելի է տեսնել նաև այն, որ պահանջում է վիրաբուժական մոտեցում, այսինքն ինչ որ չափով պատահում է փոքր վիրահատություն, որի ժամանակ արվում են կտրվածքներ լորձաթաղանթի, որդի փորում, այնուհետև իմպլանտի տեղադրում, որը որ պատճառը հանգստանում ճակատագիր պացիենտների վախի և հետքանգների, սակայն ես սովորում եմ պացիենտներին հիշեցնելու, որ իմպլանտացիան ինքն իրենով նույնիսկ ատամի հեռացումից ավելի թեթև մանիպուլյացիան և ավելի անտարբեր մանիպուլյացիան։ Ժամանակը, որը պահանջում է, որ իմպլանտը վերջնական կեսն է, ատամի մի քիչ երկարատև է, հենց այդ պատճառով է ցուցվելու մշտիկի գրիպ կանգնել այդ ճանապարհից, համբերատար շարունակել բրշկեր բացել այդ ճանապարհը, որպեսզի հետագայում ունենանք ապահով գերեզմանք ապահով։ Շնորհակալ եմ բժիշկ, որ այսօր ձեզ հետ տաղավարում, ինձ համար անչափ հետաքրքիր է, ամփոփելով նշեմ, որ մանրակրկիտ ուսումնասիրությունից հետո միայն ինձ պարզ դարձա, որ դիմադրողային վիրավորությունը բժշկության բարդ ու հետաքրքիր բաժիններից մեկն է։ Ոլորտը ներկայացնում բժիշկը մտքի և հմուտ ձեռքի բանեցմամբ կերտում է նոր դեմք, նոր հայաց, ձերով ձեռքից։ Այս առումով ուրախանալու, որ մեր ժամանում ենք բժիշկ Պապիկյանի ու նրա գործընկերների պես բանի մաս մասնագետներ, ովքեր վրագետ ու արվեստորեն են վերաբերվում մեր դեմքի ամեն մի հատվածին, ապահովելով բժշկական արդյունք։ Սպասություն և ամենաբարձրությամբ։